Så påsken hadde vært med Gudsheim Gartal Sisi. Hvor vi kuttene vi, Jesaja Markare Utjan, vet jeg hørt til hun mitt. Arachin, ute hamar nere vidi gartan. Jesaja vet jeg hørt til hun. Megen, ute hamar nere. Vosja takavorin mahvan darin dera desa vor parter o veratsats atori branasterer o an or kranske dajara gletsner veri goma seropener gegainein an or archev vorons amen mega vets vets teverunein yergukov yerestin gzatskein Երգուկով ոտկերնին գծածկեին ու երգուկով գծրչեին։ Եվ փոխողագի կաղագեին ու լսեին սուրպ է զորած դերը, պոլոր երգիր անոր պարքովը լեցուն է։ Եվ աղագոյին ծայնեն սեմերուն հիմերը շարժեցան ու դունը ձուխով լեցվեցավ։ Եվսի վայինձի, աղագի գործվիմ, վասնսի ես բիրծ շրտունք ունեցով մարկ մնեմ ու բրձաշուրթըն ժողովրդի մեջ գպնագիմ, եվ իմ աչկերս զորած դերը թակավորը դեսան։ Բայց սերովկներին մեգը թեպիս տրավ ու ծերկը գրագի գայց մգար սեղանեն ունելիքով առաձեր, Եվ պերնիս տպցնելով ասավ, ահա ասիգա կու շրտումներու տպավ ու կու անորենությունըտ բերցավ և մեղկիտ կավություն եղավ։ Ետ կլսեցի դերոչը ծայնը, որ ասավ, ով գրգեմ և մեզի համար ով բիդերթա ու ես ասի ավասիկ ես զիս գրգե։ Der Ordne ihr Hosken und der Zuma. Jesai Markaren Dajarin Mech Bashtamunki Gehedeves Bashtamunka Gerchatsav Jovurte Gamats Gamats Servetsam Yerkoneru Tsaina Tatsvetsav Paitskahamanera Germak Hunters Nero Irenz Verchin աղոտքները լրապար աստուծո գմադուրցանեին։ Սրպարանին ոսկի սեղանեն խունգի ձուխը թեմի երգին կպարցրանար։ Եվ ճիշտ այդ միջոցին մարկարեն մտկի հապշտագությունը ունեցավ։ Դաջարին բարակույրը, որ սրպարանը ամենա սրպոցեն գպաշներ, հանգարձ մեկ գոն կաշվեցավ և մարկարեն զաստված դեսավ, որ իր կահին վրա պազմած էր։ Ինչպես գարտացին կղանցկը, որ բատբոյ և պարքի խորորդանշան էր, ամպողջ դաջարը գլեցներ։ Շուրջը սերովպեները գգենային ու փոփոխակի գերկեին ու գսեին սուրպ է զորած դերը, պոլոր երգիր իր պարքովը լեցուն է։ Եվ երբ սերովպեները դերը բաշտեցին, անոնց բաշտամունքին մեջ այնպեսի անգերզություն և այնպեսի հոգի գար, որ դաջարին տրամց սեմերը շարժեցան ու ամպողջ դաջարը աստծո ներգայության ձուխով լեցվեցավ։ Աստված դար, որ մեր բաշտամունքն ալ այս արդու այդ դեսարկ բաշտամունքը եղած լար, ոչ միայն այսօր, այլ ամեն գիրագի։ Այս տեսիլքը գարկմը հայտնություններու միջոց եղավ մարկարեին և գուզեմ զանոնք համարոտ գերբով ցեզի հիշել։ Առաջին, այս դեսիլքին լույսին դակ մարկարեն աստուծո սրպությունը, վեհությունը և պարկը դեսավ։
Աստուծո մասին մեր ունեցած քիրությունը մեր խորհելագերբին ուղղություն գուտա։ Առողջ հոգևոր կյանքը Աստուծո մասին մեր ունեցած առողջ քիրության արդյունքն է։ Աստուծո մասին մեր ունեցած առողջ քիրությունը առողջ հոգևոր կյանք կստեղծե։ Հին հույն քաղաքագրությունը աշխարհի փիլիսոփաներ դվավ, բայց չգրցավ դիվար ընկերություն մահիմնել, որովհետև ճշմարիտ Աստուծո քիրութենեն զուրգեր։ Հունաստանի աստվածները իմաստասերներու մտքին հնարած աստվածներն էին, փոխանակ արարիչ աստված ըլլալու արարած աստվածներ էին։ Ամերիկացի տուրիստը աֆրիկյան քաղաք մը գշերչեր, մայթին վրա նստած արեստավոր մը դեսավ, որ փայտե արարգաներ գշներ, և մոտեցավ և հարցուց, ըսավ ինչ գշնես, ըսավ աստվածներ գշնեմ։ Հետո ագնակ մողեց խանութեն ներս, ըսա ինչ են այդ շրտաները, որ գաղված են բադեն, ըսա այդ շրտաներով մեր աստվածները գգաբենք, որպեսի անոնք չկողցվին։ Իսկ այդ խարազանները, որ գտեսնեմ, որ բադեն գաղված են, անոնք ինչ նվադագի գծարայեն, ըսավ այդ խարազաններով մեր աստվածները գծեցենք, երբ անոնք մեր աղոտներուն պատասխան չեն դար։ Եվ չենք զարմանար, եթե ապրիգեն, ապրիգե մնաց, մինչ ուրիշ հողամասեր, մանավանդ եվրոպական պետություններ հարաճացան, որովհետև մեկը ցերքե շինված աստվածներ կբաշտեր, իսկ մյուսը ճշմարիտ կենդանի աստվածը։ Երրորդ, այս տեսիլքին լույսին տակ մարգարեն ինքզինքը տեսավ։ Ինքզինքը տեսավ իր ողբալի վիճակին մեջ։ Եսայի մարգարեն լավ մարդ էր, այդ շրջանի մարդոց տերևս լավակույնը, բայց Աստուծո սրբության լույսին տակ ինքզինքը տեսավ այնպես, ինչպես որ էր, և ոչ թե այնպես, ինչ որ գգարձեր, որ էր։ Եվ այս երկին մինչև շատ մեծ տարբերություն կա։ Մենք մեր մասին որոշ կաղապար մը գրնանք ունենալ, և ընդհանրապես այդ կաղապարը ծրագան կաղապար մն է։ Մենք մեզ գհավնինք, բայց արդյոք Աստված ինչ գսե մեր մասին։ Մեր մասին խորհածը կարևոր չէ, ուրիշներուն մեր մասին խորհածը կարևոր չէ, Աստուծո մեր մասին խորհածը կարևորը այդ է։ Աստված հայելի է, անոր նայողը ինքզինքը կտեսնե։ Ինքզինքը կտեսնե եղածին պես, ոչ թե շվարված, ինքզինքը կտեսնե իր իսկական գույներով։ Փարիսեցին ինքզինքը գշնորավորեր, իր ձեռքը գհամբուրեր, բայց եթե Եսայի մարգարեին պես ինքալ, օրմը Աստծո սրբության մեջ ինքզինքը տեսներ, իր քաղաքը իր մասին բոլորովին պիտի փոխեր, այդպես եղավ աստվածավախ արդար և գադարյալ մարդուն Հոբին, իր քրքին 42-րդ գլխուն 5-6 համարներու մեջ այսպես գսե. «Ես քմասիդ ականջով լսեր էի, բայց հիմա աչքս կտեսնե քեզ,
Anar hamar im antsas dar hamar hem hohi u mokhiri vra gezercham. Apriketsi takuima irkes kuchan masin shat partser hamarum uner. Minchev ayn ora yerp ankiatsi misionarohima iren hayelima nabirets. Takuin arachin ankam lalo virgankin mech hayeli gedesner. Yev nayetsav hayelin mech yev inzin gedesav. Yev aynpes pargatsav vor pernets hayelin godrets. Paits. Hivantı yerpek biri çıtarman bi yete ir hivantutyan kidagits çırla. Yete çıntuni ir hivant lala. Yev megavornal yerpek biri çıpırgıbi minçev ayn varyanı orgarına astzo nergayutyan meç godrvil yevsel order yes megavorem vorme. Ինձի եւ աստված պիտի լսե այդ աղոթքը եւ պիտի փրկե իր հոգին. Հիսուսով ես արդարները փրկելու չեգա, ես փարիսեցները փրկելու չեգա, ես մեղավորները փրկելու եկա. Այնպես որ մեր իսկական վիճակը տեսնել ըլլանք անավաշխարներ, ըլլանք հավատացյալներ. Շատ կարևոր է սրբակրվելու, շտկվելու և օրհնվելու համար։ Երրորդ, այս դեսիլքին լույսին տակ մարգարեն մեղքի և ան մակրության համար Աստուծո դրած գարկատրությունը տեսավ։ Սերոփեներեն մեկը ողջագեզի սեղանեն գրագի գայծմը վերցուց ունելիով և զայն մարգարեին շրթունքին թպցուց։ Այդ սեղանը Քրիստոսի խաչին խորհրդանշան է մեղավորին համար, ինչպես նաև հավատացյալին համար, իր մեղքերեն ազատվիլ գա, որովհետև հոն ուր մեղք գա, հոն նաև աղբյուր մգա, Քրիստոսի գողեն բացված, այդ մեղքը սրբելու, մաքրելու համար։ Քրիստոս իր անկյուն արյունը թափեց մեր մեղքերը կավելու համար։ Նույն բժիշկը, որ հիվանդին իր հիվանդությունը լուր գուտա, նաև այդ հիվանդությունը թարմանելու համար թեղալ գուտա։ Մենք շատ թշվատ առածներ եղած միդլայինք, եթե աստված մեր մեղքերը մեզի ծուցուներ, առանց նաև մեզի ծուցունելու պրգության ճամփան։ Բայց այն աստվածը, որուն թե մեղք կործածենք, հոժար և բատրաստ է ոչ միայն մեր մեղքերը մեզի ծուցունելու, այլ նաև այդ մեղքերը մեզի ներելու և մեր հոգիները փրկելու, եթե զղջումով ու գոդրված հոգիով իր ողորմությունը հայցենք։ Չորրորդ, այս դեսիրքին լույսին տակ մարգարեն իր շուրջներուն հոգևոր մեղքերը տեսավ։ Ժողովուրդը տեսավ, որ արագայլերով թևի տժող գերթային, անոնց վիճակը Աստուծո շատ ցավ կպատճառեր։ Աստուծո հետ հարաբերելու համար ստեղծված մարդը, Աստուծո թրախտին համար պատրաստված մարդը, երկրի ու երկինքի օրհնությունները վայելելու համար ստեղծված մարդը, բացառիկ առաքինություններով օժտված այս մարդը, իր արարիչը փառավորելու և վայելելու համար ստեղծված այս մարդը, սատանային ցերկը խալիք դարձած էր ու մեղքի աստեղծության տակ բոլորովին գործընծած էր իր
փարի հատկությունները։ Սրտով, մտքով ու մարմնով ապականաց էր, և ինքը գզ զրգեր բոլոր այն օրհնություններին զորոն վայելել իր բացարձակ իրավունքներ։ Ինչ կեշպան է մեղքը, և որքան քեշ է մեղքին վարձքը։ Նյու Յորքի մեջ միլիոնադեր մի կար, որ երիտասարդ դղամ ուներ։ Այս դղան չար ընկերներու միացավ, և այդ ընկերները ինքը ապրեցին ու սկսավ իր հորը թեմ ապստամբել։ Շատ անդրամաբանական բանջիկներու մեջ գտնվել, Աստծո խոսքը գսե չար ընկերակցություններ աղեք փառքը գաբագանել։ Ծնողներ պետք է ուշադրություն ունենան, թե իրենց զավակները ինչ տեսակ ընկերներու հետ կհարաբերեն։ Օրմը այս երիտասարդը վեճ ունեցավ իր հորը հետ, փարգացավ և դունեն փախավ։ Անկորդ, անդուն, անդեր, Նյու Յորքի փողոցներու մեջ մուրալու սկսավ, գդորմը հաց ցերկ անցնելու և ապրելու համար։ Այս մարդը, միլիոնադեր ամերիկացին, օրմը Նյու Յորքի 5-րդ բողոդայի վրա Փարիգամի հետ գխոսակցեր, երբ ծնծոդիներ հակած երիտասարդ մը իրեն մոտեցավ, ապը բացավ և դասը սենդուզեց։ Միլիոնադերը նայեցավ երիտասարդին երեսին և տեսավ, որ իր դղան էր, ինչ չներ մեղքը, երբ մենք թույլ կտանք, որ այդ մեղքը դեղավորվի մեր մեջ, երբ թույլ կտանք, որ այդ մեղքը իշխե մեր վրա, կրավե մեզ և մեզ իրեն քերի թարցնե։ 5-րդ այս դեսիրքին լույսին դակ մարգարեն իր բարդականությունը տեսավ։ Տեսավ, որ մեղավորները փրկելու համար փրկվածներ պետք է երթան ուզանոն փրկության հրավիրեն։ Տեսավ, որ Աստված բատկամավորներ գպնդրե, ավետարանիչներ գպնդրե, վգաներ գպնդրե, որպեսի երթան և մեղավորներուն լուր դան, որ իրենց համար ներում գա, իրենց համար փրկություն գա, իրենց համար տրախ գա։ Ինչպես մեր օրերուն այն օրերուն ալ, կործը ընդարձակ էր, մշակները քիչ էին, եթե հոգևոր կործը միայն ավետարանիչներուն, հոգևոր կործավորներուն մնա, ավետարանի լույսը շատ շուտ պիտի մարի։ Բայց Աստված այնպես կարգատրած է, որ ավետարանիչներու գողպին նաև հավատացյալներու փանագմը, որոնց սրտին մեջ Աստված գրագմը ցկած է, և զիրենք քերնավորած է հոգիներու գորստով, և զանոնք գործի մղած է, և այդ հավատացյալները իրենց գարողության սահմանին չափ գերթան համեստ միջոցներով գործեն, գվգայեն, թերթիկ գուդամ, այդ սերություններ գնեն, մարդիկ ժողովներու գհրավիրեն, և Աստված գողն է այդ համեստ դգար չանքերը, հոգիներ գպրգվին, Աստծո կործը հարաս գերտա, և թագավորությունը գքոյադևէ։ Հավիտենականության լույսին դակ խորհող երիտասարդներ պիտի նախընտրեն ավետարանիչներ ըլլալ, քան թե բժիշկներ
Pastapanner, Cardarabetner, Terakortsner, Gam, Vajaraganner. Բայց ճիշտ այդ է, որ մենք գվակցինք։ Իրերը հավիտենականության լույսին դար կննել, և ոչ թե այս գյանքի, այս գարջադև գյանքի, այս բաղանցի գյանքի լույսին դար կննել։ Մեզի նյութ եղող ավելի մեր մարմինն է, քան թե մեր հոգին։ Մենք ալ նյութաբաշտ աշխարհիմը հոսանքին գենթարգվինք իբրև հավատացյալներ և մեր երդասարդները, այս գյանքը գտնեն, այս գյանքի, այս ժամանակավոր գյանքի լույսին դար և ոչ թե հավիտենականության լույսին դար։ Երբ կործը այսքան ստիպողական է, երբ կործը այսքան ընդարձակ է, երբ ժամանակը այսքան գարժ է, ես չեմ գնար հավատալ, որ Աստված շատ մը երդասարդ և երդասարդուներու սրդին չխոսի և զիրեն հոգևոր կործին բետքը դեսնե Աստծո լույսին դար, միտես է այն, ինչ որ Եսայի մարգարյանը ասաց. Զով գրգեմ մեզի համար, օր պիտի երթա, ավասիդ ես զիս գրգե, այդ տեսիլքը զինք հեղաշրջեց ու այլափոխեց, գործված հոգիներու հանդեպ իր մեջ բռնավորումը ստեղծեց ու կնաց, մենք էլ երթանք։ Մարգարյաներու մեջ Եսայի գժանցևի ավետարանական մարգարյան, իսկական հոգիներու համար ցավ քաշող մարգարյանը, անոնցմով հետաքրքրվող մարգարյանը, հոգիներու փրկությունով բեռնավորված մարգարեմը, իր քունը գործընծնող մարգարեմը, կացող մարգարեմը, ասկե մոտ 12-13 տարիներ առաջ մեկ ամսվա համար Բարսկաստան գտնվեի և այդ հարիտով Նոր Չուխան այցելեցի, և զիս բդծնով կարեգամս հայ եգեղեցիներեն մի քանները զիս տարավ, և անոնց շարքին Սուրբ Աստվածածին եգեղեցին, և եգեղեցվո փագին մեջ շրիմ մգար, ըս ինչ է այս շրիմը, միակ շրիմը, որ եգեղեցվո փագին մեջ գար, ըսավ երդասարդ ամերիկացի օրիորդմը, շատ դարներ առաջ Բարսկաստան եկավ հայոց մեջ կործելու համար, հայրեն սորվեցավ և սավ կործել, այցելուտներ գներ, հիվանդները գայցելեր, զանոնքը խնամեր, իրենց հոգին մասին անոնց կխոսեր, քոլերայի համաճարակը մեջտեղ եկավ, և այս օրիորդը գայցել էր այդ հիվանդյան բռնվածները, այդ հիվանդենեն վարագվածները, մինչև որ ինքալ վարագվեցավ, հիվանդացավ, մերավ, և եգեղեցվո փագին մեջ զինք թաղեցին իբրև հարգանք իր մատուցած ծառայության հայացքին, և շիրիմնակարին վրա անգլերեն լեզվով մի քանի պարեր գային, դերոչը ծայնը լսեցի, ելա, եգա, վգայեցի, ինգա, եթե թունա լսես դերոչը ծայնը, բիդիկաս,
այս երկրությունը։ Դարիներ անցան, բայց այդ քրությունը երբեք մտքես չճնչվիր և իդի չճնչվի։ Երդասար գյանքը, Ամերիկայի կոմֆորտը, հանգիստը, այդ բարձր ապրելակերպը ցկեց, քնած հայ ժողովրդի մեջ, աշխատելու, գործելու, վկայելու, մեռնելու, ինալու Քրիստոսի սերը հայ ժողովրդին փոխանցելու համար։ Եթե օդարներ կհետաքրքրվին մեր ասկով, որքան ավելի մենք պետք է հետաքրքրվինք մեր ասկագիցներով։ Աստված այս հարդութով խոսի մեզ միամին մեկուն սրդին, թող արտընծնե մեզ այդ երկնային գայծը մեր սրդերուն մեջ ինա, մեր շրթունքները, մեր հոգիները մաքրվին, մարմնի և հոգի ամեն գերբ բլծություններեն մաքրվինք, Աստծո հետ շիրակարապետության մտնենք, երգին թող փացվի, Աստծո փառքը մենք էլ տեսնենք, և այս սրբության լույսին դակ նոր որոշման մտանք, ասենք Պավե, որ իմ կյանքս ինձ համար անցուցի, ասկի ետքը մնացյալ օրերս, մի քանի դարիներս, գարջ դարիները, Աստծո համար, Աստծո փառքին համար, միդի կործածեմ, հոգիներու փրկության համար մի դի կործածեմ, որպեսի բարապ ձերքերով չերթամ փրկչիս առջև գնալու։ Աստված այդ գայծը այսօր մեր բոլորին սրդին մեջ թող ցկե, իբարս իրեն, ամեն։